Գործ է։ Սկսում ենք։ Քիչ կողքերը բացեք, всё։ Պարոն Ալեքսանյան, ընդդիմությունը շարունակում է պնդել, որ 26 թվականի հունիսի 7-ի ընտրությունները ոչ լեգիտիմ են, կեղծվել են և նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ որոշ տեղամասերում հայտարարվեց, որ արդյունքները անվավեր են ճանաչվել, ըստ էության ասում են, որ պետք է նոր ընտրություններ տեղի ունենան, որովհետև սրանք ոչ լեգիտիմ էին։ Ընտրությունների կեղծված լինելու մասով ընդդիմությունը մասամբ ճիշտ է, քանի որ իրենք ամեն կերպ փորձել են կեղծել ընտրությունները։ Ակնհայտ է հակակոռուպցիոն կոմիտեի բացահայտումների ծավալից, թե ինչ մասշտաբի ա եղել հանրապետությունում ընտրակաշառքը, թե ինչպես են այդ սրիկաները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատին փորձել գնապիտակ փակցնել, ու Հայաստանի Հանրապետության քաղաքացին, սակայն, չի ծախվել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ ծախու արարածներին ասել է, որ ինքը իր հոգին ու իր քվեն չի վաճառի։ Պարոն Ալեքսանյան, քանի որ իշխանության տարբեր պաշտոնյաներ են նշում, որ այդ ընտրակաշառքները մեծ դեր են ունեցել, ինչու քաղաքացիական պայմանագիրը ևս սահմանադրական դատարան չի դիմում կամ գուցե քննարկում եք, դուք ևս դիմեք սահմանադրական դատարան այդ մասով ձեր առարկությունները ներկայացնելու կամ, չգիտեմ, արդյունքները, օրինակ, չեղյալ համարելու պահանջով։ Մենք հիմա շատ կարևոր օրենսդրական փոփոխությունների նախաձեռնման փուլում ենք, հիմա այդ քննարկումներն են ընթանում, որ հետագայում արդեն ամեն ինչ շատ ավելի հստակ լինի ընտրակաշառքի մասով, որովհետև առնվազն այն, ինչը ես եմ հասկացել մեր իրավաբանների հետ խորհրդակցությունից, այն է, որ այս պահի դրությամբ մեր օրենսդրությունը բավականաչափ հստակ չի ու ընտրակաշառատու սրիկաները կարողանում են դեռևս մանևրել օրենքի այսպես բաներում։ Առնվազն ընտրակաշառք բաժանելու մասով շատ լուրջ խստացումներ ենք նախատեսում ու քաղաքական դաշտի մաքրում ենք նախատեսում ընտրակաշառատու սրիկաներից։ Պարոն Ալեքսանյան, հիմա սահմանադրական դատարան ինչու չեք դիմում։ Ընտրակաշառքով են ընտրում։ Առնվազն ԿՀ-ի դիմաց երեկվա ընդդիմադիր բոլոր կուսակցությունների հրավիրած հավաքի, հանրահավաքի թիվը դա է հուշում, կներեք, դա կես միլիոն ձայն ստացած քաղաքական միավորի հավաք չէր երեկ ԿՀ-ի դիմաց։ Առնվազն ակնհայտ է, որ իրանք մարդկանց հետ գործարքի են գնացել, մեկ անգամյա է եղել այդ գործարքը, փողը վերցրել են, ընտրել են, են հետագա ցույցերի բանի մասով պայմանավորվածություն չի եղել։ Պարոն Ալեքսանյան, եթե ընտրությունները կեղծված Մեզնից շատ մարդ է դժգոհ, բայց այդ ուժերը իրանց ձայների բացարձակ մեծամասնությունը ստացել են ընտրակաշառքի բերումով, որտեվ նույնիսկ մեզ չսիրող, մեզ չընդունող, մեզ մերժող քաղաքացին հասկացել է, որ սրանք ընտրակաշառատու սրիկաներ են եւ սրանց քվե տալ պետք չի։ Պարոն Ալեքսանյան, խորհրդարանը որ ձևավորվում է եւ այն խնդիրները, որ դուք նշում եք։ Ես կես միլիոնի մասին չեմ խոսում, ես ասում եմ նրանց, ես ասում եմ նրանց մեծամասնությունը, ու ես պնդում եմ իմ ասածը։ Պարոն Ալեքսանյան, խորհրդարանը որ ձևավորվում է, ըստ էության, Կատարվում է բոլոր գործերը, չեք տենում այդ գործերը։ Ուժեղ Հայաստան կուսակցությունից քանի պատգամավորի թեկնածու է այս պահից փախած քննությունից։ 4։ 4, 4, 4։ Եկեք վեճ չանենք, երեխեք։ Կներեք, բայց հիմա կներեք, եք ինձ ընդհատում, ինչու եք ինձ ընդհատում։ Ես հասկանում եմ, որ դուք Ուժեղ Հայաստան կուսակցության կողմից ֆինանսավորվող լրատվամիջոց եք ներկայացնում, բայց հարց չեք տալի, թողեք ես ավարտեմ, նոր տվեք այդ հարցը։ Հիմա ասում եմ, Ուժեղ Հայաստան կուսակցությունից 4 պատգամավորի թեկնածու հետախուզման մեջ է, ընտրակաշառքի գործով, փախած է քննությունից, ինչ ա սա նշանակում։ Կարելի է հիմա Հետախուզման մեջ է։ Պարոն Ալեքսանյան, Կներեք, մյուս գործընկեր բայց մի ժամ հարցնում եք։ Հարյուրավոր մեղադրյալներ կան ընտրակաշառքի գործով, դեռևս մեղադրյալներ, երեք ընդդիմադիր ուժերից, սակայն նրանք ձեզ են մեղադրում ընտրակեղծարարության մեջ, ոչ ժողովրդավար լինելու մեջ, ինչ գնահատական կտաք։ Դե էդ է էլի։ Հենց սրա մասին է խոսքը, որ մեր գործընկերները որոշել են, որ իրանք կարան քաղաքացիների ճակատին գնապիտակ փակցնեն, ասենք մի ուժի գլուխը 5000 էր ասում ԲՀԿ-ի ձայնագրության մեջինը, Ուժեղ Հայաստանը ինչքան էր ասում, ամիսը 100 թե 150։ Ըստ երևույթին ամենաբարձր գնապիտակը իրանցն է, որ գան նոր ազգային ժողով, եթե հանկարծ սխալվեն գան նոր ազգային ժողով, ես կարծում եմ այդ գնապիտակները պետք է հետ վերադառնան իրենց ճակատներին։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, քանի որ դուք նաև ասում եք, Իրանք են ասում։ Շատ բան են ասում։ Ինչն են մի հատ այդ ձայնագրություններ լսեք, էլի ասում են կոնտեքստից կտրված է։ Մի հատ որ կոնտեքստի մեջ ուզում եք այդ արտահայտությունները դրեք։ Որ կոնտեքստի մեջ է, որ դա ընտրակաշառք չի ու դա օրինական։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է ոչխարներին առաջ եմ անում, տանեմ ցույցի։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է գլուխը 5000։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է մարդը 70 է ստանդարտ գինը, թե մարդը 50։ Որ կոնտեքստի մեջ է, որ այդ ընտրակաշառք չի։ Պարոն Ալեքսանյան, 6 տարի Գագիկ Ծառուկյանին դատում եք ընտրակաշառք տալու համար, վերջում արդարացվեց։ Ոնց արդարացվեց։ Ոնց արդարացվեց։ Գագիկ Ծառուկյանի մի վայրկյան չէ, ինչը արդարացվեց։ Մի ասեմ ոնց արդարացվեց, որ մեր քաղաքացիների համար տպավորությունը բան լինի։ Ինչ էր այն իր ընկերության տնօրենի ազգանունը, Առուստամյան։ Առուստամյան Սեդրակը մեղքը իր վրա վերցրեց ամբողջությամբ, դատվեց ընտրակաշառքի գործով եւ Ծառուկյանը արդարացվեց, այտենց արդարացվեց։ Հա, տենց արդարացվեց։ Եթե հիմա ասեք նկատի ունեք, որ ասենք, չգիտեմ, Սամվել Կարապետյանի մեղքը իր վրա վերցնելու է Նարեկ Կարապետյանը ու արդարացվի Սամվել Կարապետյանը, չգիտեմ, տեսնենք։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, քանի որ դուք նաև այդ ցույցը հաշվի առնելով եք ասում, թե ինչքան մարդ է հնարավոր օպերատորները հուշում են ընտրակաշառքի արդյունքում կամ հետևանքով, այդ նշանակում է մոտավորապես առնվազն 500,000 մարդ, եթե այդպես կոպիտ բանով ասենք, երեք ընդդիմադիր ուժերի ընտրակաշառքով է քվեարկել։ Ես ասում նրանց մեծամասնությունը, չեմ ասում բոլորը։ Դե ասում եք, ակնհայտ է, որ կան մարդիկ, ովքեր ակնհայտ է, թե ինչ մասշտաբի։ Չէ, ցույցը միշտ չի արտացոլում քո բոլոր ընտրողների թիվը, բայց ցույցը հստակ արտացոլում է քո ընդհանուր աջակցության ծավալը երկրում։ Առնվազն այնքան են, որ ընտրություններում փոխել են իրավիճակ։ Այդ պնդումը ամեն դեպքում Ընդդիմության մասով գուցե եւ։ Հիմա ես դա եմ ինչ ԿՊ-ն չի քննարկում սահմանադրական դատարանում այս հարցը բարձրացնելու։ Դե ես նոր ասացի, որ այս առումով, այս առումով, այս առումով, որ դուք անում եք, այս արդյունքների վրա չեն ազդում։ Այս առումով մենք առնվազն տեսնում ենք օրենսդրական լուրջ բացեր ու ինչը եւ տրամաբանական է, քանի որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս գործող սահմանադրությունը գրվել է հենց այս կլանի ներկայացուցիչների կողմից, որպես Այսինքն բաց ինչ առումով, ինչ եք ուզում անել, որ գործող Օրինակ օրենսդրությամբ հստակ գրված չի, որ եթե մի ուժը սիստեմատիկ ընտրակաշառք է բաժանում ու բռնվում, ինչ է տեղի ունենում։ Գրված չի հստակ։ Ես կարծում եմ դա պետք է շատ հստակ գրվի։ Սա իմ կարծիքն եմ ասում։ Պետք է շատ հստակ լինի, որ օրինակ եթե օրինակ սիստեմատիկ բացահայտումներ են լինում ընտրակաշառքի մասով, առնվազն այդ կուսակցությունը այլևս չկարողանա ընտրություններին մասնակցել։ Վարչական ռեսուրսը, պարոն։ Ինչ է վարչական ռեսուրսը, մեկնաբանեք, խնդրում։ Դե մեկնաբանեք, դուք եք տալի Պետական ապարատը, որը օգտագործվում է իշխանության։ Ոնց է օգտագործվում, խնդրում մանրամասները։ Հա, Ով։ Եթե կներեք, կներեք, բայց եթե ես ձեզ վստահեցնում եմ, եթե հանրահավաքին ավտոբուսով բերվող մարդ լինի, այդ մարդը 100% վստահությամբ ձեզ ասում եմ, որ նա մեզ չի ընտրի։ Եթե մարդուն ստիպողաբար տանեն հանրահավաքի, այդ մարդը հաստատ չի ընտրի ոչ մեկին։ Պարոն Ալեքսանյան, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը Կներեք, հետևաբար, եթե ձեր ասած տրամաբանությամբ ելնենք, ապա եթե նման դեպքեր եղել են, խնդրում եմ այդ բոլոր դեպքերով դիմեք ոստիկանություն, բայց եթե նման դեպքեր եղել են, այդ դեպքերը, այո, այդ դեպքերը, այդ Ապարանի դեպքը, Մարտունին, Արմավիրը, Վերին Արտաշատը, ինչ տարածեց։ Ձայնագրություն ինչպես են Կներեք, էլի հազար ներողություն, Թաթոյանը ինչ որ համալսարանից ինչ որ մի դասախոսի կողմից մի հատ ձայնային հաղորդագրություն է տարածել, որը չգիտեմ ինչքանով է լուրջ առհասարակ քննարկել է։ Չէ, կներեք, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, եթե լիներ վարչական ռեսուրսի տոտալ ինչ որ տենց ձեր ասացի պես կամ այդ, չգիտեմ, եռագլխի պոչի ասացի պես ինչ որ մի բան, հազար ներողություն իհարկե, բայց այդ նույն համալսարանից դասախոսներից մեկը օրինակ Թաթոյանի ցուցակով թեկնածու չէր ելել։ Այդ ինչի մասին եք Այն որ խոսում։ հիմա ուզում են փակեն, Պարոն Ալեքսանյան, Չէ, դրա մասին։ Այդ Մասիսի դեպքը, որ ձեր աջակիցները ծեծել են, մյուս դեպքերի Ում աջակիցներ, ինչից իմացաք, որ մեր աջակիցներն են։ Կհիմնավորեք, որ մեր աջակիցներն են։ Ով էր ասում։ Մի հատ տեսանյութ ցույց տվեք, ով է ասում, որ մեր աջակիցներն Ձեր աջակիցներ չեն, բա Ես չգիտեմ ովքեր են, դուք ասում եք մեր աջակիցներն են, ես ինչ իմանամ, մեր աջակիցներն են թե չէ։ Ով է պնդել։ Պարոն Ալեքսանյան, Ծեծվողը շատ բան կարա պնդի, հիմա ես ասում եմ այդ մարդկանց մեր հետ կապող ինչ կա առհասարակ։ Պարոն Ալեքսանյան, կներեք, Չգիտեմ ես, ասում եմ, ասեք, դուք պնդում եք անում։ Ամանիկ ջան, վերջացրու։ Պարոն Ալեքսանյան, Ռոբերտ Քոչարյանի եւ Գագիկ Ծառուկյանի օդանավակայանում արված կադրերը, որոնք անձնական տվյալներ են պարունակում, ինչպես է հայտնվում, հա, իշխանական կարգերից մեկում, ինչ թույլտվությամբ, ինչ միջոցներով։ Ես չիմանամ, չէ, լրատվականները, դրանք լրատվականներ են, հիմա ձեր կայքերում էլ օրը մեջ բան է հայտնվում, ինչ իմանամ, որտեղից է հայտնվում։ Չէ, կներեք, էլի, պարոն Ալեքսանյան, Ես կապ ունեմ։ Հարգելի գործընկերներ, հիմա ես ընդդիմադիր կայքերը որ սկսեմ թերթել, իմ մոտ տպավորություն կստեղծվի, եթե ես իհարկե չհասկանամ, որ դրա 90%-ը եթե չիմանամ, որ սուտ է, իմ մոտ տպավորություն կստեղծվի, որ այս մարդիկ ԱԽ նիստերից արտահոսք ունեն, մեր խմբակցության նիստերից է, երբ որ ԱԱՑ-ն է այդպիսի տեսանյութեր տրամադրում լրատվամիջոցներին։ Կներեք, էլ ես ի՞նչն եք պատմություն սարքել։ Ռոբերտ Քոչարյանը խիստ նեղվել է, որ իրավիճակը։ Ռոբերտ Քոչարյանը երկար ժամանակ երազելու է, որպեսզի փախնի Հայաստանի Հանրապետություն ու չի կարողանալու փախնի Հայաստանի Հանրապետությունից։ Ու ես, հələ չի, անձնական կյանք նեցեք, ասում ոնց որ մարդու անկողինն են նկարել, օդանավակայանում մարդու նկար է, այդ ինչ իմաստ։ Լավ, հիմա պարոն Ալեքսանյան։ Ժողովուրդ ջան, օդանավակայանը հանրային տարածք է, հանրային տարածքում ինչ կա, ես չգիտեմ ում տարածք։ Հարգելի գործընկերներ, Ռոբերտ Քոչարյանը երազելու է, որ փախնի Հայաստանից ու չի կարենալու։ Եթե Ռոբերտ Քոչարյանը շատ է ուզում ինչ-որ տեղ մտնի, թող գա մտնի այս դահլիճ ու ես խոստանում եմ իր համար անմոռանալի նիստեր կլինեն։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության Երևան մայրաքաղաքում գործող Զվարթնոց միջազգային օդանավակայանը, առնվազն այն տարածքը, որտեղ որ այդ ֆոտոն, վիդեոն արվել է, հանրային տարածք է։ Դա չի կարա համարվի անձնական տվյալ։ Ես չգիտեմ ինչ տեսախցիկով է։ Բա դուք տեսել եք։ Նորմալ է, պարոն Ալեքսանյան, նկատի ունեմ արտառոց հարգելի գործընկերներ, ես ձեզ ասում եմ, այդ տարածքը հանրային տարածք է։ Նշանակում է արտառոց ոչինչ չկա, դա է։ Դա հանրային տարածք չի, ուզում եք ասեք, դա անձնական կյանք, ասենք դա Ռոբերտ Քոչարյանի ինչն է, ներքին սենյակն է։ Պարոն Ալեքսանյան, սահմանապահի թիկունքում գտնվող տեսախցիկով, որը միայն տիրապետում է անվտանգության աշխատակիցը։ Ես չգիտեմ, դա եթե դուք այդպես էքսպերտիզա եք արել, նման պնդում եք անում, դա ձեր գործն է։ Հարգելի քաղաքացի, ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը շատ ավելի շատ մտահոգվելու բան ունի իր հետագա կյանքի հետ կապված, քան կոնկրետ այդ տեսանյութը։ Դուք գնացել եք, ձեր շարժը նկարել են, դա նորմալ է, պարոն Ալեքսանյան։ Ժողովուրդ ջան, այդ տարածքում բոլորը նկարվում են, դա փակ տարածք չի, դա անձնական տարածք չի, անձնական կյանք չի։ Հարգելի գործընկերներ, դե նույնն է, ոնց որ հիմա ինձ նկարում եք, ես ասեմ, դուք հիմա իմ անձնական կյանք եք ներխուժել ու արտահոսք եք անում։ Հանրային տարածք է, չէ՞։ Հələ սա հանրային տարածք էլ չի։ Պարոն Ալեքսանյան, լավ, դե մի մանիպուլացրեք։ Նայեք, ես մեկ հարց ունեմ, եթե Խնդրեմ, պարոն Կիրակոս։ Պարոն Ալեքսանյան, քպականները Facebook-ում գրում են, որ ինչ-որ նախագիծ է շրջանառվելու, ըստ որի ով Հայաստանից 6 ամսով բացակայել է, այլևս ընտրելու իրավունք չի ունենում։ Մի քիչ, մի քիչ։ Դե դուք մանրամասնեք։ Խոսքը ընտրական իրավունքում ռեզիդենտության այդ ցենզը ներմուծելու մասին է, բայց կոնկրետ մանրամասներ այս պահին թույլ տվեք չասել, քանի որ դեռ քննարկումների փուլում է ու տարբեր կարծիքներ կան, բայց առնվազն նման միտք կա, որ ընտրելու իրավունքը քաղաքացու կապել նրա հետ, թե ինչքան ժամանակ է ինքը ապրում Հայաստանում։ Ֆրակցիան է նախաձեռնելու, եթե Այո, մեր Ինչքան ժամանակ եք նախատեսում։ Չեմ կարող ասել, նորից եմ ասում, որովհետև շատ տարբեր կարծիքներ կան այս պահին։ տարբերակն է, որովհետև քպականների գրառումներում շրջան Տարբեր մոտեցումներ կան, կա նաև այլ տարբերակ, բայց մի խոսքով նախաձեռնությունը կյանքի շատ արագ։ Այսինքն այս խորհրդարանը արտահերթով հնարավոր է ընդունի, թե Հնարավոր է, ինչու ոչ։ Եթե ստացվի մինչև այդ գալ կոնսենսուսի թիմի ներսում ու ստանալ այդ բոլորի համար ընդունելի տարբերակը, ապա ինչու ոչ։ Կներեք, վերջին արդյունքը ինչ է, պարոն Ալեքսանյան։ Այսինքն Ինչպիսի օրենք եք, հա, ուզում ունենաք, որ ինչքան ժամանակում Հայաստանում Դե հենց դա է, որ հիմա քննարկման փուլում է ու վերջնական չի։ Չէ, վերջնական ոչ մի տարբերակը չի, այս պահին դեռ քննարկման փուլում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում մշտապես ապրող քաղաքացիները որոշիչ ձայն ունենան ընտրություններում, որտեղ մենք էս կներեք, որտեղ մենք այս ընտրություններում ականատես եղանք մի բանի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին գրեթե բռնի ուժով ստիպողաբար կամ կաշառքի դիմաց ուղարկում էին այլ երկրից Հայաստանի Հանրապետություն ընտրությունների մասնակցելու եւ ընտրությունների վրա ազդեցություն ունենալու Տվյալներ կան, քանի օրինակ քաղաքացի է դրսից եկել, ունեք ինչ որ տվյալներ Ես չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Եթե օրինակ մեկը գնացել է ուսման նպատակով արտերկիր եւ ուսումը կարող է այդ բոլոր արգումենտները մեր քննարկումների ժամանակ էլ են հնչում ու քննարկման փուլում է այս հարցը, պետք է հասկանալ, էլի, դրա համար շատ Սահմանադրական մեծամասնության հարցը ինչպես է լուծվելու, քանի որ 3/5-ը դա սահմանադրական մեծամասնություն չէ։ Դե հիշում եք, այնտեղ բան կար։ Կալուգացի օլիգարխի եղբոր տղան ասել էր, որ մեզնից 8 պատգամավորի հույս ունեն։ Ինչ ասեմ, տեսնենք։ Բացառում եք, որ չեն լքի։ Բացառում եք, որ չեն Տեսնենք, հիմա իրանք բան են, միտք են ասել, ասում եմ, տեսնենք։ Սա ֆիքսենք, որ Պարոն Ալեքսանյան, ֆիքսենք, չէ, ուղղակի ֆիքսենք, որ նրանք նման բան են Պարոն ասել։ Ալեքսանյան, կներեք, թեժ քննարկվեց Քոչարյանի տեսանյութը, բայց նաև անհայտ է, թե ինչի է թույլ չի տրվում, պաշտոնապես չի ասում, թե նա ինչի չի կարող Հայաստանից դուրս գալ։ Սա ինչպես եք մեկնաբանում, երբ որ իրավապահ որևէ կառույց չի ասում, որ նոր գործ կա եւ քաղաքացու Քոչարյանի այս դեպքում տեղաշարժը սահմանափակվում է։ Սա եւս խնդրահարույց չէ։ Խնդրահարույց տենը, որ Քոչարյանի տեղաշարժը սահմանափակվում է ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով։ Իրա տեղաշարժը պետք է սահմանափակվի 3-ը 6-ի վրա բանտախցով։ Բայց դա կամայականություն չի, պարոն Ալեքսանյան, իրավական պետության տեսանկյունից, երբ որ իրավակարգավորումներից դուրս քաղաքական որոշումներով Բայց են ինչ գիտեք, որ առաջնորդում իրավակարգավորումներից Դե դուրս է։ քրեական գործ կա, որով չեն իրավապահները ասում են, որ խափանման միջոց այդ դրանցով ընտրված չի։ Դե իրավապահներին հարցրեք, գուցե նոր գործ կա։ Առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ է, առնվազն Քոչարյանի Նոր գործ կա։ կուսակցությունն էլ է ընտրակաշառք բաժանել, ես չգիտեմ, Նոր չեմ գործ կա։ Չգիտեմ, ասում եմ, հարցրեք։ Պարոն Ես Ալեքսանյան, չգիտեմ, պարտավոր չեմ իմանալ, Եվ որ չեմ էլ կարող ֆիզիկապես այդ բոլոր քրեական հանցագործության մեջ մեղադրվողների բոլոր գործերն իմանամ։ Առհասարակ այդ սուպեր համակարգիչ է պետք այդքանը հիշելու համար, պարոն որտեղ դրանք Ալեքսանյան, հավանաբար Քոչարյանը եւ մյուսները պատասխան կտան, ինչպես էս վերջին 8 տարիներին էին, չէ՞, տալիս։ Չէ, ինձ թվում է շատ ավելի ինտենսիվ։ Պարոն Ալեքսանյան, Ինչպես, օրինակ, ինչ կլինի։ Որ ընդդիմադիր այդ ղեկավարները ընտրություններից հետո են գնում, հա, Ծառուկյանը, Նարեկ Կարապետյանը։ Դե դա էլ առհասարակ տեսակի մասին է, էլի խոսքը որպես այդպեսին։ Այսինքն իրանց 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 գնալու խնդիր չեք ունենում, հեչ, պարոն Ալեքսանյան։ Ունենում եմ, բայց այդ մարդիկ մինչև ընտրությունները բան էին անում, ասում էին մենք հաղթելու ենք, հաղթելու ենք, բայց բանից պարզվում է այդ իրանց խոսացածից ընտրություններից մի շաբաթ չանցած իրանք արդեն այցեր ունեին պլանավորած, մեկը օրինակ, չգիտեմ, ինչ էր ասում, Եգիպտոս, Քոչարյանը օրինակ մեկը Դուբայ, մեկը Ռուսաստան, հա, տենց այդ ինչ Դուք հետաքրքիր բան է քաղաքական ստեղծում։ ենթատեքստ եք տեսնում այս այցի մեջ։ Հասարակ վախկոտ փախուստ եմ։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկախ դիտորդը ականատեսը ասում են, Ինչ որ չենք արել։ Դուք հաղթել եք։ Դուք համարում եք ձերը հաղթանակ։ Դուք չեք համարում։ Ոչ, 49% 50 պլյուս 1 չկա։ Դուք ասում եք 67 Հարգելի քաղաքացիներ, եթե Էլ չասեմ, որ ասում էր, եթե սահմանադրական մեծամասնություն սիրելի չունենաք, պատերազմ է քաղաքացիներ, լինելու։ 726 հազար Հայաստանի Հանրապետության քաղաքացի ասել է իր խոսքը։ Եթե ընտրակաշառքով, Ռուսաստանից բռնի եւ կաշառքով բերված մեր քաղաքացիների Դե այդ հիմա բանը դուք հանես, դա եք ասում, այնտեղ նրանք էլ ասում ակնհայտ են, նրանք չեն կարող ասել, նրանք պետական առհասարակ բյուջեով կաշառել են, նրանք առհասարակ որևէ բան ասելու իրավունք չունեն, որտեղ նրանք ընտրակաշը չէ, ամեն մեկը մի բան չի, երբեք չհամարձակվեք իմ ու որևէ ընտրակաշառատուի խոսքի մեջ հավասարության նշան դնել այսօր, որտեղ նրանք այդ հավասարության նշանը չեն վաստակել։ Նրանք ընտրակաշառատուներ են ու նրանց ճակատին փակցված է լինելու գնապիտակ առաջիկա 5 տարիների ընթացքում։ Իրանց շատ հետաքրքիր ազգային ժողով է սպասվում։ Մասնավորապես ազգային ժողովի իրանց հատվածը սուպերմարկետի նման է լինելու գնապիտակներով։ Ասենք կարելի է լինելու մոտենալ 5000 դրամ բաժանած ֆրակցիայի պատգամավորին 5000 դրամը տալ ու ինչ ուզենալ ասել երեսին։ Պարոն Ալեքսանյան, Այո։ ես մի բան էլի հարցնեմ, դիտորդական գնապիտակի հետ կապված 2020 թվականին նույն ընդդիմությունը ձեզ համարում էր դավաճան։ Հիմա ձեր ճակատին էլ կամ գնապիտակն էլ դավաճան։ Համարելով չի, հարգելի քաղաքացի, հարգելի լրագրող, համարելով չի։ Ամեն մարդ շատ բան կարող համարի, կա փաստ, կա փաստ եւ կա փաստ։ Այդ ձեր ուզածն էլ Պարոն չի, Ալեքսանյան, պարոն փաստի հետ Ալեքսանյան, կապված որ ձեզ հակոռուպցիոն ասեն կոմիտեի ղեկավարը հայտարարել էր, որ կան հանձնեցիք, մարդիկ Հարց էի ինքնախոստովանական տալիս, ցուցմունքներ տված մարդիկ, Դե։ ես էլ եմ հարց տալիս մի ժամ։ Սակայն Այո։ ընդդիմությունը պնդում է, որ կեղծ են այդ ձայնագրությունները, դուք տեղեկություն ունեք, որևէ Ընդդիմությունը էլ չի դիմել է պնդում։ էքսպերտիզայի, որ համարի կեղծ։ Չեմ լսել, առնվազն չեմ լսել նման բան, բայց դա կարա քննական գաղտնիքի շրջանակներում լինի, մենք չիմանանք հիմա, բայց խորհուրդ եմ տալիս, թող դիմեն, թող բոլոր ձայնագրությունները վերցնեն ու դիմեն, որտեվ իրանք չեն ասում եք կեղծված է, իրանք ասում են կոնտեքստից կտրված է։ Ես ասում եմ, որ կոնտեքստում ուզում եք, լսեք, երբ որ մարդը ասում է Գլուխը 5000 դրամ։ Երբ որ մարդը ասում է միջին ստավկեն մարդու ինչքան է 70-ա թե 50,000, այդ ինչի մասին է խոսքը։ Պարոն Ալեքսանյան, նախորդ հարցի հետ կապված, հա, Շողիկի, ի վերջո ՔՊ-ն կգնա այդ քայլին ՍԴ դիմելու, որ ասում եք այդքան գլուխներով են հաշվել 5000, 10000, արդյոք վիճահարույց համարում եք այս ընտրության արդյունքները գոնե ընդդիմության մասով, թե չէ, եւ կդիմեք սահմանադրական դատարան։ Հարգելի գործընկերներ, ընդդիմության մասով առնվազն գերակնհայտ է ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը գիտի, որ չկա ուղղակի լեգիտիմ ընդդիմություն։ Կդիմեք ՍԴ թե ոչ։ Չեմ կարող ասել, առնվազն ասում եմ, նորից եմ ասում, մեր իրավաբանները ինչ որ տեսնում են, տեսնում են, որ կա իրավական լուրջ բաց ընտրակաշառքների մասով, քաղաքական որոշում ունի ՔՊ-ն ՍԴ դիմելու։ Ու մենք այդ բացը պիտի լրացնենք ու ձեր ասածը նաև լրացուցիչ իրավական հետազոտություն կարիք ունի։ Իսկ երկրում արտահերթ ընտրություններ նշանակելու հիմքեր տեսնում եք։ Չէ, ես չեմ տեսնում։ Առնվազն կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին առնվազն իշխանության ձևավորման մասով իր խոսքը շատ հստակ ասել է։ Մնացածը նոր ընտրությունների եւ մնացածի մասով ես կարծում եմ խոսել իշխանությունը միանշանակ լեգիտիմ է ձևավորվել, ընդդիմությունը միանշանակ ապալեգիտիմ է, որովհետեւ ընդդիմությունը քաղաքացիների ճակատին գնապիտակ է փակցվել։ Պարոն Ալեքսանյան, բայց դեպքում եթե ընդդիմության հետ խնդիր եք տեսնում, ինչի քայլեր չեք ձեռնարկում։ Ձեռնարկում ենք, ով ասում չենք ձեռնարկում։ Ինչ եք անում։ Ասում եմ, հիմա նոր օրենսդրական փոփոխություններ ենք ձեռնարկում ու դեռ հարց է։ Բայց դա հետադարձ է, պարոն Դեռ հարց է, թե այդ օրենսդրական փոփոխությունների արդյունքում ինչ կլինի։ Ինչ, օրինակ, հետադարձ ուժը ինչ կապ ունի, հետադարձ ուժը այլ բան է։ Ազդելու, այսինքն հիմա մի իրավիճակ է, որը դուք գնահատում եք։ Ես օրինակ չգիտեմ, այդ օրինակ օրենսդրական փոփոխություններից հետո եթե ընտրակաշառքի վճիռները երբ են լինելու, մինչև օրենսդրական փոփոխությունը, թե օրենսդրական փոփոխությունից հետո, սա լրիվ այլ հարց է, չգիտեմ։ Չեմ կարող ասել, կարծում եմ պետք է նայենք ու սա շատ իրավաբանական տիրույթի հարց է, էլի, ես թույլ տվեք շատ մանրամասների մեջ չմտնեմ։ Իսկ պարոն Ալեքսանյան, դուք ինչպես եք նկատի ունեք, հա։ Հա, ինչու՞ չէ։ Ինչքան րոպե առաջ պետք է ընտրակաշառատու սրիկաների որջերը փակել Հայաստանի Հանրապետությունում։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկախ դիտորդը, ականատեսը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը իրավական ռումբ են որակում, ապօրինություն, որ թույլ տրվեց, այսինքն այդ վերաքվեարկությունը չեղավ։ Ըստ էության սրա արդյունքում հիմա ՔՊ-ն ունի 3/5։ Ձեզ համար այս պատկերը արդյոք մտահոգիչ չէ, որ մշտապես լինելու է օդում այն հարցը, որ դուք ստացաք 3/5 ԲՀԿ-ին դուրս։ Իրականում այդ հարցը չի լինելու օդում, օդում մշտապես ցավոք սրտի մնալու է այն հարցը, թե ոնց Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ ԲՀԿ-ն հասան մինչեւ արդյունքների ամփոփում ու ինչու նրանք ավելի վաղ նրանց մասնակցությունը չկասեցվեց այդ ընտրակաշառքի հսկայածավալ բաների բերումով։ Ձեր ասածը չեմ կարծում, թե ինչ-որ մեկը հետաքրքիր, ավելի շատ հետաքրքիր է իմ ասած հարցը, որտեվ առհասարակ կներեք, բայց ԲՀԿ-ն չպետք է էլ հասներ արդյունքների ամփոփման փուլի, որ մի հատ էլ ասեր, օ, իմ ձայները սենց մի հաշվեք։ Հենց այդպես նշան։ Պետությունը իրավական պետություն է, եթե կան իրավական կարգավորումներ, ուրեմն թող դրանք գործեին։ Դե հիմա հա, շատ լավ, դե հիմա իրավական կարգավորումներն եք ասում, դե ես ասում եմ, իրավական կարգավորումների շրջանակներում ԿՀ-ն կայացրել է իր որոշումը, ինձնից ինչ եք հարցնում։ Էս եմ ասում, որ դա դիտորդները ասում են ապօրինի։ Դե ես էլ հիմա նայել ուրիշ բանն եմ ասում, ասում եմ, որ նրանք ի սկզբանե պետքա չա ապօրինության հետևանքով ինձ մտահոգում է, ինձ մտահոգում է այն փաստը, որ Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ Բարգավաճ Հայաստանը առհասարակ հասել են արդյունքների ամփոփման փուլ, որ մի հատ էլ վերջնահաշվարկ, մի հատ էլ նայենք, մի հատ էլ վերահաշվարկ, մի հատ տենանք քանի տոկոս հավաքեց։ Պարոն Ալեքսանյան, դուք ոչ օրինակ քաղհասարակության ներկայացուցիչ եք, ոչ ակտիվիստ եք, դուք չպետք է մտահոգության դիրքերից խոսեք, դուք պետք է հարցին պատասխանեք։ Եթե այդ ուժերի հետ կապված կար խնդիրներ, ինչի այնպիսի որոշումներ չեն կայացվել, որ օրինակ եթե իրապես խնդիրները կային, չմասնակցեին իրենք ընտրություններին։ Կներեք, հարգելի պարոն Կիրակոսյան, բայց ես ազգային ժողովի պատգամավոր եմ եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի լիազորությունները ես չեմ կատարում։ Քաղաքական պատասխանատվություն կրող թիմի անդամ եք։ Չեմ էլ կարող ինձ վրա վերցնել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի պարտականությունները, քանի որ ԿՀ-ն առանձին սահմանադրական մարմին, ապահովել հավասար ընտրություններ։ Կներեք, իշխանությունը իր մասով ինչ հնարավոր է ապահովել է։ Ինչու ԿՊ-ն չդիմեց, ԿՊ-ն չդիմեց ԿՀ այդ խնդիրներով, որ օրինակ ասում եք մարդկանց գլխաքանակով էին հաշվում, ինչի չդիմեցին։ Ես գիտեմ, որ այդ հարցով դիմում եղել է եւ ԿՀ-ն մերժել է, բայց Ուրիշ կուսակցության դիմումով ո՞վ եք հիմա դուք արդարանում։ Պարոն Ալեքսանյան, ընտրություններից առաջ դուք հայտարարում էիք, ԿՊ-ից հայտարարվում էր, որ դուք ակնկալում եք եւ հուսով եք, որ կստանաք ավելի շատ ձայն, տոկոսային առումով ավելի շատ, այսինքն 54% ստացել էիք 21-ին, դրանից ավելին էիք ակնկալում։ Ինչու չստացվեց ավելի տոկոսայինով ավելի շատ ձայն, որովհետեւ այն թիվը, որ նշում եք, դա մասնակցության արդյունքում է, բայց տոկոսայինով միևնույն է նվազել է վստահությունը։ Ես չեմ կիսում ձեր կարծիքը, կներեք, որովհետև իմ ընկալմամբ մեր ակնկալվող հենց թվով ձայները մենք ստացել ենք։ Տոկոսով դուք 49% եք ակնկալում։ Ուրիշ բան, որ ընտրակաշառքներով եւ արտերկրից բերված քաղաքացիների հսկայական ծավալներով այդ տոկոսը ընդհանուր հարաբերակցության մեջ պակասել է։ Բայց այնուամենայնիվ գերակնհայտ է, որ 680 հազար քվեի փոխարեն նախորդ ընտրությունների մենք ստացել ենք 726 հազար։ Ալեքսանյանը որոշվել է արդեն ինչպես է պաշտոնները բաժանվել։ Տենց են իրանց մխիթարում Կարապետյանները։ Չէ, ես ձեր հայտը Կարապետյանն ինչ կապ ունի։ Ես Չունեմ, լավ։ Այստեղ պարոն Սիմոնյանն ասել, դուք եք ասել 67 պլյուս Ես 67 պլյուս տոկոս բառ եմ ասել։ Պարոն Ալեքսանյան, որոշել են արդեն կուսակցությունում, վարչությունում, թե ինչպես են պաշտոնները բաժանվելու խորհրդարանական, թե ոչ, ովքեր են մանդատները դնելու։ Ոչ։ Երբ եք որոշել։ Երբ որ նման որոշումներ լինեն, կտեղեկանաք, բայց դեռ նման որոշում։ Դուք էլ եք հավակնում ազգային ժողովի նախագահի պաշտոնին։ Ասում են ԿՊ-ում կռիվ է այդ թեմայով։ Կռիվ ենք էլ ձեր տանը, ասում են։ Պարոն Ալեքսանյան, իշխանությանը շարունակում է մտահոգել, որ Ռուսաստանից հնչում են տեսակետներ, որ կասկածելի է Հայաստանի ընտրությունները եւ նաև չեն շնորհավորում։ Ենթադրվում է շատ բարձր ենք, շատ բարձր ենք գնահատում մեր ռուս գործընկերների հետևողականություն։ Չէ, մեր ռուս գործընկերների փորձագիտական մակարդակի կարծիքը։ Շատ գնահատում ենք մեր ռուս գործընկերների ժողովրդավար ընտրությունների անցկացման փորձի, մեզ փոխանցման փորձերը, որպես չէ, բնավ, ինչից վերցրիք, որ ծաղրում։ Որտեւ այնտեղ ակնհայտ խախտումներ են եւ Ռուսաստանի նախագահը 90 քանի տոկոսով է։ Հազար ներողություն։ Մենք դա ձեր անձնական տեսակետն է, խնդրում եմ դա ինձ չվերագրել։ Մենք շատ բարձր ենք, միջազգային մենք շատ բարձր ենք գնահատում, որ մեր ռուս գործընկերները որոշել են իրենց ժողովրդավարական հմտությունները նաև փորձեն փոխանցել մեզ, մենք դա բարձր ենք գնահատում, ենք ուսումնասիրենք նրանց բոլոր հայտարարությունները ու առաջիկայում էլ գիտեք, որ Ռուսաստանում էլ են ընտրություններ անցկացվելու, վստահ եմ նաև դե Ռուսաստանը ավելի մեծ, ավելի հարուստ պետություն է, գուցե այնտեղ ավելի լավ են անցկացվում ընտրությունները, կնայենք, կուսումնասիրենք, տեսնենք։ Պարոն Ալեքսանյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ասում եք, որ եթե չլիներ այդ ընտրակաշառքը, չլինեին այդ, չգիտեմ, ոնց դուք եք ասում, ընտրություններին դրսից բռնությամբ, նաև, չգիտեմ, ստիպողաբար բերելու այդ մեթոդները, դուք ամեն դեպքում 54%-ից ավելի քվե կստանայիք։ Տոկոսներից չեմ խոսում, բայց ասում եմ անհամեմատ մեծ կլիներ մեր ստացած տոկոսը, որպես այդ ու սա ակնհայտ ճշմարտություն է, ու սա ապացուցվում է մի քանի եղանակով, որպես այդպեսին, ուղղակի նայեք, եթե չեմ սխալվում, երկու անկախ հարցում ա եղել որպես այդպեսին, մեկը որն էր, այն Even Report, եթե չեմ սխալվում, եւ IRI, երկուսն էլ բացեք այդ հարցումները ու նայեք, ում ձայներն են անհամամասնորեն ավելացել։ Այդ անհամամասնությունը մի բացատրություն ունի՝ կաշառք եւ դրսից բերված քաղաքացիներ։ Պարոն Ալեքսանյան, տարածաշրջանի ամենաժողովրդավար երկրում քաղաքացուն աշխատանքից ազատեցին համայնքապետարանի աշխատակցին, որ նա համարձակվել էր։ Թույլ տվեք հարց հավարտեմ, Կիրանցում համայնքապետարանի աշխատակցին ազատեցին, որ նա համարձակվել էր Facebook-ում գրել այն մասին, որ Կիրանցում ԿՊ-ն հավաքել է մեծ քվեներ, որովհետև նախ Կիրանցի բնակչությունը այդքան չկա, ինչքան կողմ քվեներ ունի, եւ տեղեկացրել էր, որ կան մեր սահմանապահներն են, այնտեղ այլ պետական կառույցների աշխատակիցներ, որոնք ժամանակավորապես հաշվառվել են, ընտրել են։ Իսկ չէ, ես չգիտեմ։ Թույլ տվեք հարցը տամ, էլի։ Եվ նա հիմա այդ գրառման համար ազատվել է աշխատանքից, սա դուք ինչպես եք մեկնաբանում։ Ես նախ չգիտեմ այդ գրառման համար ազատվել, թե այդ գրառման համար չի ազատվել։ Facebook-ում ոչ մի բան բաց չեք թողել, ոնց այս մեկը բաց եք թողել։ Ստացվել է։ Այդտենց էլ է պատահում, բայց ես նախ օրինակ միշտ զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր պնդում են, թե իրանք գիտեն, թե իրանց ամբողջ գյուղը ոնց է քվեարկել, ասենք 30 սահմանապահը ոնց է քվեարկել եւ 40 մանկապարտեզների աշխատողները օրինակ ոնց են քվեարկել։ Միշտ զարմանում եմ այդ մարդկանց վրա, ովքեր որ տենց վստահ պնդումներ են անում։ Դուք սա խնդրառույց չեք համարում։ Ասում եք մենք բարձր ձայներ ենք, մարդը մի գյուղ մակարդակ որ չասում։ Բայց իմ ասածը փաստում է 726 000 վավեր քվեաթերթիկով, հարգելի Ռուզան։ Իրանցի բնակիչներով։ Ոնց է, փաստացի իրանցի քվեաթերթիկներում 55 պլյուս տոկոս քաղաքացիական պայմանագիր է։ Ոնց կարա փաստի, որ այս մարդը քվեարկել է կողմ, այս մարդը ուրիշին է կողմ քվեարկել։ Հիմա ես դուք Եվ այտենց այս Պարոն Ալեքսանյան, ես ուզում եմ մի հատ ոնց որ ընդհանրացնեք, հիմա դուք պատրաստվում եք առնվազն մի քանի օրենսդրական նախաձեռնություն ՔՊ-ն անձամբ հեղինակելու այդ ցենզի հետ կապված։ ՔՊ-ն չլինի, կարող պատգամավորներից մեկը լինի, բայց մեր խմբակցությունից այստեղ էականը բովանդակությունն է։ Մեկը լինելու է, որ վերաբերվելու է այդ ցենզին դրսում ապրողների, մյուսը դա հակակոռուպցիոնն է, որ դիմել է արդարադատության նախարարություն եւ դրանով ընտրակաշառք բաժանող այդ ուժերի հարցն է կարգավորվելու։ Այս երկուսն է, թե էլ ինչ որ բան կա։ Կխնդրեի մի հատ ամբողջացնեք, էլի։ Իմ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի, Արուսյակ Ջուլհակյանի եւ Ալխազ Ղազարյանի նախաձեռնությամբ ընտրակաշառքի համար պատիժը խստացնող նախագիծ ունենք, որը եւս կարելի է այս նույն կոնտեքստում դիտարկել ու առհասարակ ընտրակաշառքի մասով որոշակի էլ ավելի հավելյալ բաներ կան։ Ես օրինակ կարծում եմ վատ չէր լինի, եթե մենք օրինագիծ ունենայինք, որով որ ընտրական հանցագործությունների մեջ ներգրավված ցանկացած մեկը կզրկվի Հայաստանի Հանրապետությունում որևէ քաղաքական կամ հանրային պաշտոն զբաղեցնելուց։ Ընդմիշտ։ Վատ կլինի, իմ կարծիքով շատ լավ կլինի։ Դուք առաջարկել եք, թե այսինքն համայնքային ծառայող նույնիսկ, չգիտեմ, այս քննարկումն էլ կա օդում կախված, նաև գործընկերներն էլ են քննարկում, անդադ այս թեմայով շատ քննարկումներ ենք ունենում ու մեր քաղաքացիները պետք է վստահ լինեն, որ մենք բոլոր ընտրակաշառատու, ընտրակաշառքի մեջ ներգրավված անձանց համար մաքսիմալ անտանելի պայմաններ ենք ստեղծելու Հայաստանի Հանրապետությունում։ Նրանք չեն կարողանալու թփրտալ։ Եվ այս ամբողջ նախաձեռնությունները հնարավոր է ընդունեք մինչև նոր խորհրդարանի ձևավորում, այսինքն շատ հնարավոր է, շատ հնարավոր է, եթե բոլորի մասով ունենանք պատրաստի նախագծեր, որոնք կլինեն կոնսենսուսային, շատ հնարավոր է։ Աշխատում եք, որ հասցնեք։ Այո, ամեն ինչ անում ենք, փորձում ենք, ինչքան շուտ, այնքան լավ սկզբունքով ենք առաջնորդվում, էլ ինչ որ դեդլայներ չունենք մեր առաջ։ Հիմա պարոն Ալեքսանյան, ենթադրենք այդ կաշառքների հետ կապված ընդունվում է ինչ որ նախաձեռնություն, եւ մինչեւ դրա ընդունվելը լինելու են ինչ որ դատական որոշումներ։ Դա օրինակ ինչ կերպ է ազդելու տվյալ ուժի։ Չեմ կարող ասել, սա շատ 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 իրավաբանական նուրբ հարցեր եք տալի հիմա, թույլ տվեք ես չպատասխանեմ մեր գործընկեր։ Քաղաքական որոշումներով եք։ Ես հիմա քաղաքական ընդհանուր համատեքստը ձեզ ասում եմ, մնացած իրավաբանական նրբությունները կխնդրեմ մեր գործընկերները, երբ որ նախագիծը բերեն, արդեն իրենց հարցնեք։ Ձեզ նույնպես։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։